Rafael Nazariani u Vartan Bichakchani sanere chein takts'nun vor ditarkumen gavatum unetsats hajovut'une vorpes antsagir depi Evramrtsasharjan. Arachin khagum Gyumretsinere Ijevani Arnar Marzadashtum hakhtanakein korzel khagavartits 2 rope arach. Shiraki Lavaguin Rmbarku Andranik Barikyana tuganayinits katarats harvatsov 2-1 hashvov hakhtanak parkheves Tantererin. Yerkrortum banantsin bavararum er aravelut'yun nuynisk 1-0 hashvov yev Tantereri khagayin aravelut'yuna ambogh chandipman entatskum haskanali er. Arachin roperits banants սկսեց ճնշում գործադրել, իսկ 34-ին Արտակ Դաշյանը ունեցավ Իգոր Լոգվինովի դարպասը գրավելու թերևս ամենաիրական հնարավորությունը։ Նրա հարվածից հետո հյուրերին փրկեց դարպասաձողը։ Երկրորդ 45 րոպեների ընթացքում պատկերը գրեթե նույնն էր։ Շիրակը խաղում էր հակագրողների մարտավարությամբ, փորձելով գերհագեցրած պաշտպանությամբ ապահովել անհրաժեշտ արդյունքը։ Ի պատիվ Միջախչյանի սաներին նրանք չընկրկեցին ու կարողացան պահպանել 0-0-ը լուսատախտակի վրա։ Երկրորդ անգամ անընդմեջ նվաճելով Հայաստանի գավաթի խաղարկության Իսա Էզրափակչի ուղեգի ու հիանալի պահեր պարգևելով իր երկրպագուներին, ովքեր նախ ավելի շատ էին, քան Տանտերերի ֆանատները և շատ ավելի ակտիվ։ Հայաստանի գործող գավաթակիր մի քան քարորդ եզրափակիչի պատասխան խաղում հեշտությամբ պարավելության հասավ փոխ-չեմպիոն Փյունիկի նկատմամբ։ Միկայի մարզադաշտը ներկայումս վերանորոգվում է, ուստի խաղը տեղի ունեցավ Հրազդան մարզադաշտում։ Այս թիմերի միջև կայացած առաջին խաղում դարպասի գրավում չէր արձանագրվել, իսկ ահա պատասխան մրցավեճում մի քան շոշափելի առավելություն ուներ և արդեն առաջին խաղակեսում վճռեց խաղի ելքը։ Նախ Միկայի գրոհին միացած Գևորգ Պողոսյանը բացեց հաշիվը, իսկ քիչ անց Նարեկ Բեգլարյանն օգտվեց Կարեն Իսրայելյանի անվստահ խաղից ու կրկնապատկեց հաշվի տարբերությունը։ Բեգլարյանը Միկայի կազմում 11-րդ գնդակը խփեց գավաթի խաղարկություններում, հավասարվելով թիմի նախկին հարձակվող Արամ Ոսկանյանին։ Միկան խփած գոլերից հետո էլ շարունակում էր ավելի սուր գրոհել և երկրորդ խաղակեսում Գևորգ Պողոսյանը Սամվել Մելքոնյանի փոխանցումից հետո բավական գեղեցիկ գոլ խփեց, ձևակերպելով դուբլ։ Փյունիկին միայն հեղինակության գոլ խփել հաջողվեց։ Հեռահար կրակոցով Կասպարովի պաշտպանած դարպասը գրավեց Արտակ Եդիգարյանը։ Առաջին հանդիպումներում հաղթանակներ տոնած Իմպուլսն ու Ուլիսը հաղթեցին նաև երկրորդ դիմակայություններում։ Իմպուլսին, ինչպես ասել էր Գանձասարի գլխավոր մարզիչ Աբրահամ Խաշմանյանը, գավաթի խաղարկությունը ավելի մեծ հետաքրքրություն է ներկայացնում, նկատի ունենալով այն հանգամանքը, որ կապանցիները արդեն նվաճել են Եվրոգավաթներին մասնակցելու ուղեգիր, իսկ դիլիջանցիները պետք է փորձեն անել դա շնորհիվ հենց Հայաստանի գավաթի։ Հենց առաջին րոպեներից Իմպուլսը առաջ նետվեց ու փորձեց վճռել երկու խաղերի արդյունքում հանդիպման դիմակայությունը։ Նորայր Գյոզալյանը արդեն 5-րդ րոպեին էր առաջ մղել իր թիմին, չստացվեց։ Հյուրերից խաղաց դարպասաձողը։ 13-ին նույն Գյոզալյանը շեխ հարվածեց լավ դիրքից։ Առաջին խաղակեսն ավարտվեց գոլազուրկ ոչ ոքիով, իսկ երկրորդում, երբ արդեն թվում էր, թե խաղը կավարտվի 0-0 հաշվի պայմաններում, Նորայր Գյոզալյանը այդուամենայնիվ հասավ իր նպատակին։ 77-րդ րոպեին գեղեցիկ փոխանցում ստանալով մտքերով արդեն բելարուսական Բատեյում գտնվող Զավեն Բադոյանից նա դիպուկ հարվածեց։ Ինչպես եւ առաջին խաղում, Իմպուլսը երկրորդում էլ հաղթում է նվազագույն հաշվով ու կիսաեզրափակիչում ուժերը կչափի Ուլիսի հետ։ Սևադա Արզումանյանի սաները Արարատի հետ, ինչպես եւ առաջին դեպքում, խաղում էին Հրազդան մարզադաշտում։ Հանդիպումը գերարդյունավետ ստացվեց եւ չնայած երկրի չեմպիոնը ուժերը չափում էր առաջնությունում վերջին հորիզոնականը զբաղեցրած թիմի դեմ, բայց Արկադի Անդրեասյանի սաները Ուլիսի երկրպագուներին լրջորեն անհանգստանալու հիմքեր տվեցին։ 13-րդ րոպեին Խորեն Վերանյանը օգտվեց Ուլիսի ֆուտբոլիստների դաշտի կենտրոնում թույլ տված սխալից ու բացեց խաղի հաշիվը։ Ճիշտ է, այստեղ Արարատի ֆուտբոլիստին անդրադարձնել օգնեց։ 18-ին Ալբերտ Թաթեոսյանի փոխանցումից հետո Պատոն կարողացավ հավասարեցնել հաշիվը։ Անցնում է ևս 8 րոպե ու կրկին Արարատը առջևում է հաշվի մեջ։ Արթուր Մինասյանին գցեցին սեփական տուգանայինում չեմպիոնի ֆուտբոլիստները և գնդակին մոտեցած Խորեն Վերանյանը դուբլ ձևակերպեց 2-1, չնայած հանդիպման մեկնարկից 30 րոպե էլ չէր անցել։ Երկրորդ կեսում Պատոն որոշեց հետ չմնալ Վերանյանից ու նույնպես դուբլ ձևակերպեց։ 59-րդ րոպեին Ուլիսի Սևամորթ հարձակվողը հավասարեցրեց հաշիվը 2-2։ Պարզ է, որ կիսաեզրափակչի մասին Արարատը արդեն մոռացել էր, բայց այդ նախավերջ Չին րոպեին Անդրեասյանի սաները օգեցին հաղթանակը մրցավեճում։ Հանդիպումը սպասարկող մրցավար Գևորգ Եղոյանը երկրորդ անգամ 11 մետրանոց նշակետին ցույց տվեց, ինչպես նաև կարմիր քարտով պատժեց Միխայել Սիմոնյանին, ով սեփական տուգանայինում գցեց Տիգրան Ղարաբաղցյանին։ Խորեն Վերանյանն այդ պահին արդեն փոխարինվել էր, ուստի գնդակին մոտեցավ Գևորգ Կարապետյանը, բայց նա էլ չվրիպեց։ 3-2 Արարատը դուրս է մնում գավաթի համար պայքարից, բայց իր ետևից դուրն աղմուկով է փակում։